ես այստեղ կանգնած մարդիկ գալիս են այնտեղից իշչի ճանաչում մեն որտեղ դուրա դուրա իշչի ճանաչում ոչ մեկը իշչի ճանաչում բայց երկ օրոպեից հետո ամա այս մարդը վագիպը այնտեղ տեսա իչի դեպի ես ոնց միլերքի ու բադամ վագիպի օրը գործում են որ հետեւ ես կանգնած եմ այն մի հատ մարդը որ ես այստեղ բռնված եմ վագիպ մի այդ գյուղից Եգևան տարածքից միայնակ մարդն է, որ ես կանգնած եմ այստեղ։ Փոքր քնայքարներ առաջնա, այդ դեպքում ես ողջ քեթեմ եմ կանգնած։